Բարև ձեզ, մեր կենտրոնի արժեքավոր հարցազրույց շարքի հյուրը իրավապաշտպան Զարուհի Հովանիսյանն է։ Բարև ձեզ, Տիկին Հովանիսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես շնորհակալ։ Տիկին Հովանիսյան, մայիսի 1-ից ընդդիմությունը անհնազանդության ակցիաները իրականացնում, որոնք զուգորդվում են հիմնականում բռնության կոչերով, դրսևորումներով։ Հետաքրքիր է ձեր գնահատականը այս ամենին, այն ինչ կատարվում է այս օրերի ընթացքում, արդյոք բնորոշ է անհնազանդության ակցիաներին ընդհանրապես, թե սրանք միջադեպեր են, որոնք ունեն հստակ այսպես քաղաքականություն։ Նախ հստակեցնենք, դա խորհրդարանական ընդդիմությունն է հիմնականում եւ որը ունեցել է մանդատ արդեն բավական երկար ժամանակահատված, առնվազն 1 տարուց ավելի, և ունեցել է լծակներ մասնակցելու քաղաքականությունների մշակմանը երկրում։ Եվ դա շատ կարևոր է շեշտադրել, արդյոք ընդդիմությունը ունի լծակ բարձրացնելու այն խնդիրները, որոնք մեր համար շատ կարևոր են եւ հանրային նշանակություն ունեն, թե չունի։ Եթե ընդդիմությունը չունի այդ լծակը, ինքը փողոցում է բարձրացնում։ Եթե ունի բարձր ամբյոններ, ինքը բարձրացնում է այդտեղ, եւ եթե իր հնարավորությունները չեն բավարարում, այսինքն գործիքները պակաս են, խոչընդոտվում են այդ բոլոր գաղափարների բարձրաձայնումը, իրենց ձայն չեն տալիս խորհրդարանում ամբյոնից խոսելու եւ այլն, նոր կարող է դիմել ժողովրդին, որպեսզի իրեն ձայն տված հանրությունը գա եւ պաշտպանի այդ ձայնը։ Այս պարագայում որ տարբերակն է։ Այս տարբերակում շատ խառ տարբերակ է, որովհետեւ իրենք ունեն հնարավորություն բոլոր իրենց գաղափարները, պատկերացումները եւ օրինագծերը բարձրաձայնելու ազգային ժողովում։ Դրա համար հանրությունը իրենց դարձրել է իշխանության մաս եւ թող չասեն իշխանություն եւ ընդդիմություն, որովհետեւ իրենք իշխանության մաս են ազգային ժողովի կայուն բանն են, փոքրամասնությունն են, այսպես ասած, որովհետեւ ունեն մանդատներ։ Ունեն հնարավորություն խոսելու, ունեն հնարավորություն օրինագծեր վերելու ազգային ժողով եւ ունեն անգամ միջազգային հարթակներում ներկայանալու եւ իրենց պատկերացումները հասցնելու միջազգային հարթակներ։ Ուստի եւ այդտեղ ուղղակի ինձ համար շատ մեծ բան է, անհամաչափություն է տեղի ունենում, որովհետեւ մշտապես երբ փողոցում տեղի են ունեցել անհնազանդության ակցիաներ, տվյալ ընդդիմությունը հիմնականում չի ունեցել իշխանության մաս կազմելու հնարավորություն, համաձայն չի եղել ընտրությունների արդյունքներին, որի դեպքում կարող էին իրենք էլ չհամաձայնել արդյունքների հետ, չվերցնել մանդատները եւ չմտնել խորհրդարան։ Այսօր ստացվում է, որ նույն ընդդիմությունը հարկատունների հաշվին ստանում է բարձր աշխատավարձներ, չգնալով, չաշխատելով հանրության համար։ Հարկատունների աշխատանքային եւ առօրյա գործընթացները խափանում է փողոցում եւ պարզ չէ, թե ինչ է ուզում ի վերջո։ Որտեղ միայն հրաժարական պահանջելով որևէ մեկը չի կարող հստակ հասկանալ, թե հրաժարականից հետո ինչ է գալու։ Եվ վերջում մարդիկ ընտրում են այն մարդկանց, կամ մարդիկ գնում են այն մարդկանց հետևից, որոնք հստակ ծրագրեր են ներկայացնում եւ ասում են, թե մեր արչեւ, երկրի արչեւ ծառացած խնդիրների լուծումները որոնք են։ Մենք այսօր միայն լսում ենք պիտակավորումներ, հայհոյախոսություններ, լսում ենք մերժման բավական բիրտ բառապաշար եւ չենք լսում որևէ ելք։ Ինչը բնորոշ չէ, ի դեպ, առնվազն մինչեւ 2018 թվականի գործընթացներին, երբ տեղի են ունեցել տարբեր տիպի հանրային ակցիաներ փողոցում։ Տիկին Հովանեսյան, դուք պիտակավորումներից խոսեցիք, օրեր առաջ տեղի ունեցավ վեճ ծեծկրտուկ Գյումրիում տարեցների եւ ընդդիմության ներկայացուցիչների միջեւ։ Դրանից առաջ մենք հիշում ենք տեղի ունեցավ Արմեն Մարտիրոսյանի միջադեպը, հա, Արմեն Մարտիրոսյանը, Սոսջանի Բեկյանը բռնության ենթարկվեցին։ Այս ամենը ինչի հետևանք է, ինչ գործոններ են, որ նպաստեցին այս ամենին։ Նախ հստակորեն պետք է այսպեսի գծ գծել 2018 թվականի ամբողջ այդ փոփոխությունների process-ից հետո, թե ինչպեսի խոսույթ եկավ հանրային դաշտ։ Այն բոլոր բռնության բառապաշարը, դեռ կոչեր չեմ կարող դա ասել, բռնության բառապաշարը, որ սկսեց կամաց-կամաց ձևավորվել 2018-ից հետո, ինքնին հասունացրեց, բերեց այս իրավիճակին, ինչը բավական ցավոտ process է եւ անսպասելի նաեւ այն պատճառով, որ դրանից նախորդող 10 տարիների ընթացքում որքան եղել են հանրային ընդվզման ակցիաներ, դրանք եղել են
շատ բարձր որակի, այսինքն բռնություն հնչեցրել է, բռնություն արել է միշտ իշխանությունը, կյանքի մշակույթի մասին միշտ խոսել է հանրությունը, փողոցուն։ Դա շատ հստակ այսպիսի երկու տարբեր բևեռներ էին, որի շրջանակներում չկար հավասարության նշան, կար անհավասարություն։ Մենք 2018-ից հետո, երբ կարծես թե իշխանություն անցան են մարդիկ, որոնք փողոցից էին եկել և պիտի չկրեին այդ բառապաշարը, պիտի չունենային այդ գործիքներին տիրապետելու գոնե հմտությունները, իրենք արագ վերցրեցին իշխանության բառապաշարը իրենց, միշտ եղել է իշխանության բառապաշարը, բռնության բառապաշարը, մշտապես։ Իրենք ահաբեկել են, ասել են, որ փողոցում կանգնածները բան են, մարդ չեն, փողոցում կանգնածները այն հանրությունը չէ, որի հետ պետք է հաշվի նստել, որի հետ պետք է խոսել հավասարի կամ լսել նրանց տարբեր տիպի կոչերը։ Այսինքն բռնության բառապաշարի այդ ամբողջ իշխանության բանը ժառանգեցին այն մարդիկ, որոնք պիտի որ չունենային։ Ցավոք սրտի այդպիսի պրոցես տեղի ունեցավ և ամբողջ իշխանությունը վերցնելով հանդերձ դարձավ իշխանության բոլոր գործիքների կրողը, սկսած օրենսդրական ամբողջ դաշտի, որը դեռևս հստակ բարեփոխումների չի ենթարկվել, սահմանադրությունից սկսած մինչև այլ օրենքներ, կամաց-կամաց ինչ-որ պրոցեսներ գնում են, չեմ կարծում, որ դա պետք է ուրանալ, բայց այն ամբողջական պատկերացումը, որի կրողն էր հանրությունը, որը փողոցում էր 2018-ին և փորձ էր անում բարձրաձայնել այդ հսկայական անարդարության պաշարը և պատկերացում ուներ, որ դա արագորեն կարելի է բարեփոխել, այդ արագությունը համենայն դեպս մենք չունենք, հակառակը մենք ունեցել ենք հենց իշխանության կողմից 2018 թվականից հետո բավական կոպիտ արտահայտություններ հասարակության հասցեին, մարդկանց հասցեին, սկսած ասֆալտին փռելու կոպտագույն կոչերը, վերջացրած բոլոր տիպի բռնության բառապաշարին վայել արտահայտությունները, որոնք բերեցին, հասցրեցին այս վիճակին և ստացվեց, որ եթե իշխանությունը կարելի է, կարելի է նաև փողոցում կանգնած մարդուն, ինչը մենք երբեք մեզ թույլ չէինք տվել, և այդ պատկերացումը անհամատեղելի էր հանրային ակցիաների հետ։ Տեսեք, բայց մենք գնահատական չենք լսում նաև ընդդիմադիր ուժի ներկայացուցիչներից։ Դուք նշում եք, որ իշխանությունից է այս ամենը գալիս, բայց երբ ընդդիմության ներկայացուցիչներն են դիմում արդեն այս քայլերի, մենք չենք տեսնում սաստող գնահատականներ նաև ընդդիմության այս ակցիայի կազմակերպիչների կողմից։ Ես ի սկզբանե շեշտեցի, որ ինձ համար սա անդիմություն չէ, որովհետև ունի իշխանությանը մաս կազմելու հնարավորություն։ Եվ էլի շեշտում եմ, որ եթե մենք տեսնում ենք, որ անձինք կարող են պարլամենտի անդունից իրենց պատկերացումները և կարծիքները հանրությանը հասցնել, ուստի ինչու կանգնել փողոցում և դա հասցնել։ Եվ ես չեմ համարում, որ այսօրվա փողոցում տեղի ունեցող պրոցեսները հստակ ընդդիմադիր պրոցեսներ են, սրանք իշխանությունը ամբողջովին վերցնելու պրոցես է, իշխանության մաս կազմող ուժերի կողմից։ Իսկ այս ակցիաները մեր օրերում, այս օրերին տեղի ունեցող ակցիաները ինչով են տարբերվում նախկինում տեղի ունեցած ակցիաներից։ Արդյոք մենք հիշում ենք, որ նախկինում էլ լինում էին ատելության խոսք, լինում էր բռնություն, ինչով է տարբերվում։ Նախ մինչև 18 թվականը ես չեմ հիշում, բացառություն է կազմել սասնածրերի ակցիան, որը հանրային պրոցես չի եղել։ Դա եղել է մեկ ուժի կողմից, ուղղակի ոստիկանության գունդը գրավելու կամ ինչ-որ գործադրելու, ուժ գործադրելու կամ ուժերի հավասարակշռություն ցուցադրելու փորձ։ Հանրային որևէ ակցիայի ժամանակ, մինչ այդ դա լինի բնապահպանական, դա լինի մարդու իրավունքների հետ կապված, դա լինի նույնիսկ հետընտրական, ես չեմ հիշում բռնության կոչերի այդպիսի ծավալ, ինչը կարող ենք մենք տեսնել հիմա։ Դա մեկ։ Երկրորդը հստակ էր, թե ինչ է պահանջում հանրությունը, հստակ էր,
Էլի ասում եմ, միջև 18 թվականի մասին եմ խոսում, 18 թիվը ինքնին շատ բազմաբնույթ, շատ բազմաշերտ բաներ, ուղղակի այդ բոլոր ակցիաների բերած անհավասարության և անարդարության վերաբերյալ պատկերացումները եկան միաձուլվեցին, և ինքը միանշանակ էսպիսի բան չի էլի, որ 100%-ով ասենք հա ինքը ունի մաքուր էսպիսի ծագում, իր ծագումնաբանությունը շատ տարբեր է, կա քաղաքական ենթատեքստ, կա քաղաքացիական ենթատեքստ, կա հանրային ենթատեքստ, կա աշխարհաքաղաքական ենթատեքստ, ինքը շատ բազմաբնույթ է։ Մինչ այդ հստակ հանրային տարբեր ակցիաները ունեցել են պահանջ, ինչ են իրենք ցանկանում, պատկերացման փոխանցում հասարակությանը, թե ինչպիսի երկիր են ուզում տեսնել, և ունեցել են հստակ բան, որ իրենք չեն հավակնում իշխանությանը, այսինքն սա հանրային ակցիա չէ, սա իշխանապողության համար պայքար է։ Եվ դա հստակորեն, նույնիսկ 2018-ը առաջին իր դրսևորումներում չկար այդպիսի բան, որ Սերժենք ցենք մենք անք իշխանության, այդպիսի բան չկար, դրա համար էլ հանրային ակցիաները այդքան մեծ էին։ Երբ եղավ այն պահը, որ գիտեք մենք պիտի իշխանության լինեինք, շատերը նույնիսկ քաղաքացիական շրջանակներից հետ քաշվեցին, որովհետև իշխանության համար պայքարը դա քաղաքական պայքար է, քաղաքական կուսակցությունների պայքար է, և հանրությունը այդտեղ մի բան ունի անելու, գնալ բան ընտրատեղամաս և ձայն տալ, այլ բան այդտեղ չունի անելու հանրությունը, այդտեղ քաղաքական պայքարում կուսակցությունները պիտի ներկայացնեն իրենց տեսակետները, մոտեցումները, ծրագրերը, և այստեղ ընտրությունը ազատ թողեն քաղաքացուն։ Հիմա մենք չենք տեսնում այդ բոլոր բաղադրիչները, որոնք քաղաքացիական պայքարի համար բնորոշ էին մինչև 18 թվականի գոնե առայն մինչ Սերսարքսյանը տվեց հրաժարական այդ ինձ համար բաժանարար այդ գիծը։ Դրանից հետո քաղաքական պայքար էր անում իշխանության, որտեղ հասարակության ընդամենը ընտրությանը գնալու շանս ուներ։ Հիմա մյուս խնդիրը, որը ինձ համար շատ կարևոր է, ինչու իրենք չեն դատապարտում այն բոլոր բռնության կոչերը, նախ առաջինը այն է, որ դուք գիտեք, որ մեծիվ մասամբ այդտեղ մարդիկ են, ովքեր մաս են կազմել իշխանության, իսկ իշխանության լեզուն բռնության լեզուն է միշտ եղել, ինչի մասին ես խոսեցի, իրենք սովոր են այդ բառապաշարով խոսել, այդ լեզվով խոսել։ Երկրորդը, բռնության մարդիկ միշտ դիմում են այն ժամանակ, երբ տեսնում են, որ չունեն խոսք հասցնելու հանրությանը, չկա բովանդակություն։ Բովանդակության բացակայության ժամանակ բռնությունը օգնում է բարձրացնել հասարակական բանը, բռնության պաշարը, այսինքն բռնությունը բռնությունն է ծնում, և այն մարդիկ, որոնք հակված են բռնության, դուրս կգան փողոց և կկատարեն այդ բռնությունը, իսկ մենք միշտ գիտենք, որ էսկալացիան տեղի է ունեցել արդեն սոցցանցերում բռնության լեզվի, այսինքն ատելության խոսքի միջոցով, և այդ էսկալացիան ուզում են բերեն արդեն հանրային դաշտ, փողոցներում տեղի ունենա բռնություն, որը անկառավարելի վիճակ կստեղծի երկրում, իսկ անկառավարելի վիճակը հնարավորություններ կստեղծի նաև փոխել իշխանությունը և ամբողջովին վերցնել իշխանությունը։ Արդյոք դա օգտակար պրոցես է, ես կարծում եմ վնասակար պրոցես է, շատ վնասակար պրոցես է, մյուս կողմից ձեռնտու է իշխանությանը, որովհետև իշխանությունը միշտ կարող է հղում կատարել նմանատիպ պրոցեսներ և ասել, որ իրեն աշխատելու հնարավորություն չեն տվել մեկ, որովհետև այսպիսի իրավիճակ էր երկրում, հանրության առջև ծառացած կարևորագույն խնդիրները լուծելու հնարավորություն չին ձեռնվում, որովհետև կա երկրում անհամաձայնություն իրենց քայլերի հետ, և ամենակարևորը, իրենք շատ ավելի բարենպաստ լույսի ներքո են երևում, քան այն մարդիկ, ովքեր փողոցում են, այսինքն հանրությունը նայելով փողոցում բռնություն գործադրող դիմադրության շարժման, այսպես ասած, իրենք ասում են, լավ կներեք, դուք գաք, որ այստեղ եք մեզ խփում շշով մեր գլխին, բա հետո մեզ ինչ եք անելու, իսկ իշխանությունը ունենալով հիմա արդեն բազմաթիվ թերություններ և խնդիրներ, որոնք պետք է քննադատվեին, որոնք պետք է հանրությունը պահանջեր, որ լուծեին, բան գնում է երկրորդ պլան, իշխանությունը հայտնվում է շատ սպիտակ լույսի ներքո և ասում է, իրանք են իմ հակառակորդները, այլ բան չկա, այլ ընդվզում երկրում չկա, այլ հակառակ լեզու չկա, և ես շատ սպիտակ լավ վիճակում եմ հիմա, բնականաբար այսօր էլ ընտրություն որ լինի, իրենց պիտի ընտրեն չարյած փոքրագույններին, այսպես ասած, և դա շատ արատավոր պրակտիկա է։ Այ, ձեր խոսքում նշեցիք, որ այդ բռնության երևույթը գալիս է նաև իշխանության խոսույթից, հա՞։ Իշխանության վերաբերմունքը տեղի ունեցողին և իշխանության դերը, որը պետք է լինի այս օրերին։
Նախ իշխանության դերը մշտապես պետք է լիներ, ազգային ժողովի ամբիոնը երբեք չիջեցնել եւ կառավարության ամբիոնը երբեք չիջեցնել բռնության լեզվի մակարդակի, ատելության խոսքի մակարդակի, ինչը տեղի է ունեցել արդեն։ Եվ դա երկարատև է տեղի ունեցել։ Երկրորդը պետք է տեղի ունենա շատ կարևոր մի խնդիր, որը հանրության ռեաբիլիտացիան էր պատերազմից հետո։ Մենք տեսանք ամբողջ հանրությունը ոչ միայն Հայաստանի, այլև Սփյուռքի, որի ամբողջ հույսը Հայաստանն է կարելի ասել, մեծագույն տравմա է ապրել։ Ինչ է արել պետությունը, որ այդ տравման վերապրվի։ Նույնիսկ պետությունը բավարար միջոցներ չի ձեռնարկել այն անձանց տравմայի հաղթահարմանը, որոնք անմիջականորեն մարդկային կորուստներ են կրել պատերազմի ժամանակ։ Դա մեծագույն բաց է։ Ընդունենք, որ դա մեծագույն բաց է եւ իշխանությունը այստեղ մանդատ ուներ եւ մենք հարկեր ենք տալիս, որպեսի հանրության այն անդամը, որը կարիքներ չունի, ուղղվի կարիքավոր անդամին։ Ոչ թե տալիս ենք հարկեր, որ վերնախավը լավ ապրի, իսկ ստորին խավը անտեսվի։ Տեղի է ունեցել հանրության կարիքների խոշորագույն անտեսում, եւ այդ անտեսումը վերել է նրա, որ անջրպետվել է հասարակությունը դարձյալ իշխանություն կրողներից, այսպես ասած, այն մարդկանցից, ում մանդատ է տվել իր խնդիրները լուծելու, իսկ այդ խնդիրները լուծելու ուղղությամբ այդ մարդիկ անհաղորդ է։ Ուստի եւ մենք ունենք բավական լուրջ ճեղքվածք, եթե պետությունը սրտացավ եւ հոգատար գտնվեր առնվազն պատերազմի ընթացքում բռնության լեզու չօգտագործելու եւ դինելու նախ եւ առաջ հանրության հետ բավական ազնիվ։ Մենք ունեցել ենք հսկայական սուտի պաշար, որի վերաբերյալ դեռևս գնահատականներ տրված չեն։ Ինչու է այդ սուտը հնչեցվել 44 օր շարունակ։ Երկրորդը մենք ունեցել ենք այն բոլոր տравմաների անտեսում, ռեաբիլիտացիայի ծրագրերի սով պակաս, որը չի արվել հանրության հետ, եւ որևէ մեկը հիմա իրավունք չունի մեղադրելու այն անձանց, ովքեր կրողն են այդ ցավի անմիջական կրողն են, բոլորս ենք այդ ցավի կրողը իսկապես, բայց այդ մարդիկ անմիջական իրենց ընտանիքում ունեն զոհեր, վիրավորներ եւ շատ մեծ տրավմատիկ վիճակ։ Անմիջական կրողներին չի եղել adekvat աջակցություն, adekvat օգնություն տրավմայի հաղթահարման ուղղությամբ, ուստի եւ մենք ունենք այսպիսի փլուզված հանրություն, փլուզված երկիր եւ շարունակական ատելության բառապաշարի աճ։ Այս իրավիճակում մի փոքր անդրադարձ կատարենք նաև իրավապահ մարմիններին, դերին։ Տեսանք, որ ոստիկանները կրկին իրենց այդպես աշխատավոճը կիրառեցին, հա, բռնության ենթարկեցին ցուցարարներին։ Ընդհանուր առմամբ ոստիկանության դեր ինչպես եք գնահատում, եւ արդյոք համեմատելի է այսօրվա ոստիկանությունը երեկվա, նկատի ունեմ 2018-ից առաջ, հա, ոստիկանի հետ։ Հաշվի առնելով, որ վերջին տարիների ընթացքում հատկապես շատ ենք խոսում ոստիկանության բարեփոխումների մասին, հաշվի առնելով այնքան մեծ գումարները, որոնք ներդրվել են ոստիկանության բարեփոխումների համար, առնվազն 2018 թվականից հետո սպասելի էր, որ ոստիկանությունը հասարակության հետ կունենա շփման բոլորովին այլ լեզու, այսինքն այդ լեզուն համապատասխանում է այն օրենսդրությանը, որով պիտի աշխատի ոստիկանությունը, այսինքն ապահովել ակցիաների, խաղաղ ակցիաների շարունակականությունը եւ բռնության ցանկացած դրսեւորումների այդ ակցիաներից զատումը։ Մենք տեսնում ենք, որ հիմա այդ գործիքները հստակ չեն կիրառվում, շատ ընտրովի են կիրառվում, շատ նույն բռնությունները շատ հաճախ կիրառվում են խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Չնայած ես ընդհանուր առմամբ այս ցույցերը էլի եմ ասում, բռնության լեզվի կրող եմ համարում այս ցույցերը ընդհանուր առմամբ, բայց քանի որ մեր մոտ իշխանությունն էլ բավական բռնության լեզվի կրող է, մենք չենք կարողան նույնիսկ տարանջատել ով է ինչ անում, որտեղ է անում։ Մենք ազգային ժողովում ենք տեսնում այդ նույն բռնության լեզուն, այսինքն չկա մի այնպիսի սանդղակ, որին կարողանան ձգտել եւ հասնել, որ այսպես պետք է լինի։ Երևի ամենաշատը նախքին
քաղաքացիական խմբերից որոշ մարդիկ են իրենց այդպես պահում, որ կարելի է ձգտել եւ իրենցպես այն է որոշ մարդիկ, ոչ բոլորը, այսինքն բոլորը վարակվել են բռնության բառապաշարով եւ բոլորի համար շատ վայել է այդ լեզվով խոսելը, չգիտես ինչու, կարծես մենք ի սկզբանե բռնության հանրություն լինենք եւ այդ բռնությունը արտազատող հանրություն լինենք։ Հիմա մի խնդիր էլ կա շատ կարևոր, որ նույն իշխանությունը փոխանակ հիմա նստի եւ մտածի, թե ինչպես այդ մարդկանց բերել բանակցային սեղանի շուրջ, ինչպես սկսել խոսել, որտեղ մարդու բնական վիճակը խոսքն է, մարդը խոսել սովորելուց հետո փորձել է ձևակերպել իր մտքերը։ Մևնույն է շարունակում է անջրպետված իրեն պահել եւ մևնույն է շարունակում է պրովոկատիվ վարք դրսեւորել։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև մեկ հանգամանք, որ այս ծանր իրավիճակում, երբ բռնության բառապաշարը բարձր է եւ այլն, մենք փորձում ենք օրինագից բերել ազգային ժողով, հենց քաղաքացիական պայմանագրի կուսակցության պատգամավորներն են դա անում, որպեսզի զենքը դառնա ավելի մատչելի հասարակության համար։ Հիմա դրա մասին ինչպես մտածել, երբ մենք շատ լավ գիտենք, որ բռնության կոչերը ի վերջո դառնում են բռնություն։ Եթե զենքը լինի մարդկանց ձեռքին այդքան մատչելի, ինչ կարող է լինել հանրության տարբեր շերտերի հետ, ինչպես ապա։ Միշտ ասում են, դուք ինքներդ ինքնապաշտպանվեք, բայց կներեք, եթե բոլորս փորձենք զենքով ինքնապաշտպանվել, զենքի էսկալացիան կդառնա փոխհրաձգություն անընդհատ։ Այսինքն մենք չենք փորձում հասարակությանը սովորեցնել խոսել միմյանց հետ, լուծել խնդիրները խոսքի միջոցով, բանավեճերի միջոցով, թեկուզ խաղաակցիաների միջոցով, այլ մենք բռնության լեզուն զարգացնում ենք այնպես, որ վերջի վերջո բերելու ենք եւ ասենք, որ կարող եք գնալ գնել զենք, սովորել կրակել եւ կրակել իրար վրա։ Անտրամաբանական են երկու կողմի նաեւ վարքագիծը, որը ի վերջո երկուսն էլ կազմում են իշխանության մաս ազգային ժողովում։ Ինձ համար բոլորի վարքը անտրամաբանական է այսօր։ Այս պարագայում, երբ ձեր խոսքով անտրամաբանական է եւ իշխանության, եւ իշխանության մաս կազմող անհնազանդության ակցիա իրականացնող ուժի, հա, գործողությունները վարքագիծը, եւ երբ երկու կողմերն էլ կրում են այդ բռնության լեզուն, ատելության խոսքը, այս պարագայում ով պետք է միջամտի, ինչպես պետք է միջամտի, որպեսզի ձեր նշած այդ էսկալացիան, որպեսզի այդ բարձր կետին չհասնի եւ ավելի վտանգավոր բախումների չբերի, հա, այս ամենը։ Եթե հասարակության մեջ լիներ խումբ կամ մարդկանց, որոնք քիչ թե շատ վայելում են հեղինակություն, ինչ որ միավորում, որը փորձեր միջնորդ հանդիսանալ այդ կողմերի միջև եւ նրանց նստելիցնել գոնե բանակցության սեղանի շուրջ, որտեղ իրենք կարծես թե ունակ չեն դրա անելու, շատ ընդունելի կլիներ։ Ես ամեն դեպքում կոչեմ անում, եթե կան այդպիսի մարդիկ, որ ունեն այդ մտածողությունը, որ կարող են միջնորդ հանդիսանալ եւ նստեցնել իշխանությանը եւ իշխանության մաս կազմող, այսպես ասած, այս պահին ընդդիմությանը, նստեցնել մի սեղանի շուրջ եւ մի գուցե նաև միացնել այլ քաղաքական ուժերին, նախկին նախագահներին, նախկին պետական գործիչների, որոնք այս կամ այն կերպ ունեցել են ներդրում Հայաստանի կայացման գործում, մի գուցե ունեցել են կամ մի գուցե չեն ունեցել, ես գնահատականներ չեմ ուզում տալ, փորձել իսկապես կոնստրուկտիվ խոսակցություն վարել Հայաստանի ապագայի վերաբերյալ, ժողովրդի ապագայի վերաբերյալ, որտեղ հսկայական անարդարություն կա այսօրվա հենց իրավիճակի մասով, երբ դուք ստանում եք բարձր աշխատավարձներ հասարակության կողմից տրված հարկերի միջոցով եւ չեք մասնակցում աշխատանքներին, չեք կատարում այդ մանդատի շրջանակներում տրված լիազորությունները եւ կատարում եք բոլորովին այլ բան, գործողությունը դա եւս անարդար վերաբերմունք է հասարակության նկատմամբ։ Եթե ես վաղը չգնամ աշխատանքի, ինձ գործատուն ինձ չի ասի, ապրես դու, չես գնում աշխատանքի, ինձ դուրս կանի, բայց ձեզ դուրս անելու միջոցը ո՞րն է։ Կամ իշխանության եւ չի կատարում եւ դեռ ավելին պարգեվավճարներ է ստանում, չի կատարում իր արժեք դրված պարտականությունները կամ պարգեվավճար է ստանում, այդ դեպքում լծակը որն է, այսինքն հանրությանը դրել են բավական անարդար իրավիճակում եւ այդ անարդարությունները անցնելու, այդ անարդարությունները հարթելու եւ այդ անարդարությունները վերջացնելու միջոցը բանակցային սեղանի շուրջ նստելն է, հնարավորություններ
իրապես ճանապարհային քարտեզով Հայաստանը այս իրավիճակից դուրս բերելու հնարավորություններ քննարկելու եւ այդ քննարկումները բաց դարձնելու միջոցով կարելի է սա անել, ինչը ոչ պատրաստակամություն է սպահին ունի իշխանությունը, ոչ էլ պատրաստակամություն ունի ազգային ժողովում մանդատներ ունեցող ընդդիմությունը։ Ու եթե մեծ հաշվով երկու կողմն էլ այդ պատրաստակամությունը չունի, հաշվի առնելով, որ դուք ձեր խոսքում նշեցիք, այդ պատերազմյան այդ տրավման չհաղթահարած հանրություն ունենք մի կողմից, մյուս կողմից ունենք անվտանգային այդքան մեծ մարտահրավերներ, սրան զուգահեռ, երբ երկու կողմը միմյանց հետ բանակցային, այսպես ասած, սեղանին չնստեն եւ այս ամենը շարունակվի, ինչեւ ուր կարող է շարունակվել եւ ինչի կարող է հանգեցնել։ Կարող է շարունակվել մինչև անգամ իշխանության փոփոխություն։ Բայց ինչի դա կբերի Հայաստանին, ինչ կտա Հայաստանին, ես չգիտեմ, որովհետև որևէ մեկից չեմ լսել ծրագիր։ Մենք որևէ մեկից չենք լսել ծրագիր, թե ինչպես պիտի զարգանա Հայաստանը, ինչպես պիտի լուծի իր առջև ծառացած խնդիրները, ինչպես պիտի լուծի Արցախի խնդիրը, ի վերջո, որը ամենակարևոր հարցերից մեկն է պատերազմից հետո, այնքան անպարզ է, այնքան աննշուշապ, ինչպես պիտի դիրքավորվի նաև աշխարհակաղակական այսօրվա իրավիճակում, երբ մեր ռազմավարական գործընկերոջը ամբողջ աշխարհը մերժում է, օրինակ, ինչպես պիտի Հայաստանը դիրքավորվի։ Մենք այս հարցերի պատասխանը չունենք, այդ հարցերը պիտի լայն հասարակական հանրային քննարկումների դրվի գոնե առնվազն քաղաքական ուժերի միջև, առնվազն, ինչը չի կատարվում այսօր, կատարվում է աղմուկ, աղաղակ, և այդ ապելության լեզվի և աղմուկի մեջ մենք կորցնում ենք մեր երկրի առջև ծառացած խնդիրների մասին լուծումներ որոնելու հնարավորությունը։ Ո՞վ է լինելու պատասխանատուն այս ամենի։ Ցանկացած պարագայում, ցանկացած իրավիճակում, ով էլ իրեն ինչպես պահի, իշխանության մեջ մեծ կտոր ունեցող պատասխանատվության կտոր ունեցող քաղաքական ուժը պատասխանատու է, որքան ուզում ես դու ասես, որ դիմացինն էր մեղավոր, այս էր մեղավոր, այն էր մեղավոր, ստանձնել ես պատասխանատվություն իմանալով երկրում ինչ իրավիճակ է, ստանձնել ես պատասխանատվություն իմանալով ինչպիսի ժառանգություն ունես, պիտի ունենայիր արդեն կամ փորձեիր այնպիսի լայն հանրային ճակատ ստեղծել քննարկումների, մշակույթի փոփոխության, պատկերացումների սերմանման այնպիսի ճակատ ստեղծել, որ միայնակ չմնայիր դրա հետ։ Հիմա փաստացի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այնպիսի իրավիճակ է իր համար ստեղծել, որ ինքը մնացել է այդ խնդիրների հետ միայնակ, ուստի և միայնակ պիտի լինի պատասխանատուն այդ խնդիրների լուծման։ Շնորհակալ եմ Տիկին Հովանեսյան։ Իջեցնեմ, որ մեդիա կենտրոնում արժեքավոր հարցազրույց շարքի հյուրը իրավապաշտպան Զարուհի Հովանեսյանն էր։ Շնորհակալություն, հաջողություն։